Հարգելի պարոն քաղաքապետ, հարգելի ավական անդամներ, շնորհակալություն։ Այսօր մենք ձեզ կներկայացնենք ավականու հոկտեմբերի 29-ի 10-ը որոշման մեջ փոփոխություններ կատարելու մասին գլուխը, ինչպես ենք մենք փոփոխման ենթարկել։ Ուրեմն հարցը վերաբերում է մարդկային ռեսուրսների կառավարման վարչությանը, հաշվի առնելով այն հանգամանքը, որ կադրային քաղաքականություն առհասարակ ամբողջ աշխարհում ընդունված է, որ պետք է լինի ռացիոնալ իրացման գործընթացի շրջանակներում, և մարդկային ռեսուրսների կառավարման վարչությունը ներկայիս իր կառուցվածքով, որը տեսանելի է, բաղկացած է երեք բաժիններից՝ գործի վարման բաժին, կադրային գործի վարման բաժին, ատեստավորման և մրցույթների պատրաստման բաժին և նաև մարդկային ռեսուրսների կառավարման համակարգերի մշակման և ներդրման բաժնից։ Ընդհանուր աշխատակիցների թիվը, որպես այդպիսին, կազմում է 15 աշխատակիցներ։ Այնուամենայնիվ, այս տեղաբաշխման արդյունքում ներկայիս կադրային գործի վարման ամբողջ ընթացքը կարելի է ասել, որ ենթարկվել է որոշակիորեն ձևափոխման, քանի որ մրցույթների և ատեստավորման բաժնի, որը նախատեսված է եղել թվով 6 աշխատակիցներ ներառյալ բաժնի պետը, տեղաբաշխումը մարդկային ռեսուրսների կառավարման այս ոչ գործընթացում կարելի ասել, որ թյուր է, քանի որ հենց մարդկային ռեսուրսների գործերի վարման բաժին ամբողջությամբ վարում է քաղաքապետարանի իր ենթակայության գործող բների, հոակների, պոակների ամբողջական գործերը, այդ թվում նաև քաղաքապետարանի աշխատակազմի և վարչական 12 աշխատակազմի գլխավոր առաջատար և առաջին կարգի մասնագետների անձնական գործերը։ Այս ամեն ինչը ներառված է մեր ամբողջական նախագծի մեջ, որոշման նախագծի մեջ, որին որ վստահ եմ դուք ծանոթացել եք, և մեր առաջարկությունները ենթարկվում են նրան, որ մենք փորձում ենք տեղաբաշխել մարդկային ռեսուրսի ամբողջ աշխատակիցների ռեսուրսի կառավարումը ճիշտ տեղաբաշխել ըստ իրենց գործառույթների, և արդյունքում եկել ենք այն եզրահանգման, որպեսզի ռացիոնալացնենք մենք մարդկային ռեսուրսների կառավարման վարչության ամբողջական աշխատանքը, որը միտված կլինի նաև համակարգային նոր մոտեցումների ներդրմամբ, դա իրենց ենթադրում է մարդկային ռեսուրսների կառավարման ամբողջական էլեկտրոնային հարթակի ստեղծմամբ և համակարգի նոր գործառմամբ, որը թույլ կտա, որպեսզի մենք կարողանանք ունենալ կենտրոնացված մարդկային ռեսուրսների կառավարման համակարգ։ Ինչ է դա ինձ ներկայացնում, երբ 12 վարչական շրջանների ամբողջ անձնական գործեր, այդ թվում քաղաքապետարանի, այդ թվում քաղաքապետարանի ենթակայության տակ գործող հոակների, պոակների և ՓԲ-ների ամբողջ աշխատակիցների այն հատվածի գործը, որը որ վարում է մարդկային ռեսուրսների կառավարման վարչությունը, կունենա էլեկտրոնային մեկ հարթակ, կառավարման մեկ հարթակ, որը հնարավորություն կտա մենք ամբողջական թղթային տարբերակից անցում կատարենք արդենիս թվայնացման տարբերակի։ Եվ բացի այդ, նախատեսվում է այս փոփոխությունների արդյունքում ունենալ արխիվային գործ, արխիվ, որը կունենա մարդկային ռեսուրսները առանձին պահպանման սենյակ, և այնտեղ կվարվեն բոլոր անձնական գործերը էլեկտրոնային տարբերակով, և ինչպես որ օրենքը սահմանված կարգով սահմանում է, որ պետք է նաև ունենանք թղթային տարբերակով, կունենանք հատուկ պահպանման սենյակ և հատուկ արխիվ կստեղծվի մարդկային ռեսուրսների կառավարման վարչության հետ համատեղ։ Եվ այս ամենի շրջանակում եկել ենք այն եզրահանգման, որ այն 15 թիվը, որը որ մենք նախանշել ենք ձեզ արդենց նախագծում, մենք կարող ենք կրճատել օպտիմալացման արդյունքում ունենալով ընդհանրը ձևափոխում ենք, և լինում է վարչություն, վարչության պետ, վարչության պետի տեղակալ և 10 աշխատակիցներ, որոնցից 6-ը կլինեն գլխավոր մասնագետներ և 4-ը արդենից կլինեն առաջատար մասնագետներ։ Եվ ըստ այս բաշխվածության ռեսուրսի, ճիշտ մարդկային ռեսուրսի տեղաբաշխման արդյունքում մենք նաև տեղաբաշխել ենք աշխատակիցների աշխատանքների ծավալը, որը հնարավորություն է տալիս ռացիոնալացնել մեր աշխատանքները և տալ արդյունքի կառավարում, որքանի որ ցանկացած գործողության նպատակը դա արդյունքների կառավարումն է, և արդյունքում մենք ունենում ենք մեկ ամսվա կտրվածքով բավականին շատ տնտեսում ֆինանսական մասով, և ինչպես նաև տարվա կտրվածքով, որը որ սլայդների միջոցով կարող ենք ծանոթանալ, մոտավորապես 8 միլիոն և մի փոքր ավելի տնտեսում տարվա կտրվածքով։ Այս նոր մոդելի գործարման դեպքում վստահեցնում եմ, որ մենք կունենանք ավելի ամուր և ավելի ճշգրիտ հիմքերի վրա ստեղծվող մարդկային ռեսուրսների կառավարման վարչություն, քանի որ վարչության ամբողջ առաքելությունն է կադրային քաղաքականությունների ճշգրիտ վարումը, և կադրային քաղաքականությունը լինելով ամբողջ աշխարհում, և մենք անմասն չենք մնում այդ աշխարից, ամենակարևոր գործիքներից մեկը, ես վստահեցնում եմ ձեզ, որ ճիշտ կադրային քաղաքականությունը և մարդկային ռեսուրսի ճիշտ տեղաբաշխումը պետք է սկսել հենց մարդկային ռեսուրսների կառավարման վարչությունից, որը որ կլինի նաև օրինակելի տարբերակ այլ ստորաբաժանումների համար։
Եթե կան հարցեր, խնդրեմ, սիրով պատրաստ եմ պատասխանել ձեր հարցերին։ Շնորհակալություն, Տիկին Մարգարյան, հարգելի գործընկերներ, խնդրում եմ գրանցվել հարցերի համար։ Գրանցումն ավարտված է, ունենք գրանցված ավականու 3 անդամ։ Էրնեստ Ավանեսը, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն քաղաքապետ, Արգելի Տիկին Մարգարյան, շնորհակալություն տեսասայքով հետաքրքիր տվյալները ներկայացնելու համար, իսկապես կարևոր է արդյունքների կառավարման ուշադրություն դարձնել։ Ես ուզում եմ հարցի ձևով ձևակերպեմ, բայց նաև որպես առաջարկ հնարավորինը շուտ անհրադարձ կատարել այնպիսի ստորաբաժանումներ, որոնք ամիջապես պետք է արձագանքեն մեր քաղաքացիների, մասնավորապես օրինակ ճարտարապետության և քաղշին վարչությունը, որտեղ պարզապես գործերը չգիտեմ ինչպես կորչում են, և անընդհատ երբ որ խոսում ենք, հասնում ենք այն հարցին, որ մենք չունենք այդքան աշխատողներ, մենք չենք կարողանում կառավարել։ Ես փաստացի վերջին տվյալները կարող եմ ուղղակի ասել, որոնք շատ են իրականում, գործեր են կորում, հետո պարզվում է գտնվում են ինչ-որ տեղից գործեր։ Մենք ունենք այս պայմանը քաղաքացիով հունվարի 10-ին դիմել է շինթույլատվությունը երկարացնելու համար փաստաբանի միջնորդության, և իրենց անոթացել են, որ 10 օրվա ընթացքում կպատասխանեն, բայց ոչ օրս չեն պատասխանել։ Երբ որ ես սկսեցի զբաղվել այդ հարցով, ինձ ասեցի, մենք այդ հարցին կպատասխանենք ձեզ 21 օր հետո, որը կարծում եմ նորմալ չի էլի, այսինքն հունվարի 17-ին մարդը դիմում է, և պետք է 10 օրվա ժամկետում ծանոթեն, և ընդհանրապես որևէ մեկը պատասխան չի տալիս դրա համար, ես հարց որպես ձևակերպել, այսպիսի դեպքերի ժամանակ, հա, այսինքն եթե մարդը փաստացի ծանոթել է և իր գործառույթը չի իրականացրել, ինչ է լինելու այդ մարդու հետ, այդ կատարողի հետ, այդ վարչության պետի հետ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Ավանեսը, ասեմ ձեզ, որ ներկայիս Մալբրի համակարգի ներդրման արդյունքում մենք միանշանակ ամբողջ գործերի վերահսկողությունը տեսնում ենք շատ թափանցիկ, և այն քաղաքացիները, ովքեր թերգծի միջոցով կամ ՊԱԿ-ի նամակ դիմումի միջոցով մեզ տեղեկացնում են իրենց գործերի, այսպես ասած, ոչ ճիշտ կամ ժամանակին վարելու հետ կապված խնդիրների մասին, մենք այդ մասին բնականաբար առաջինը ստանում են նաև որպես կատարող, երկրորդ կատարող հանդիսանում է մարդկային ռեսուրսների կառավարման վարչությունը, և հետամուտ է լինում այդ խնդիրների բացահայտմամբ, անմիջապես կապը հաստատվում է նաև վարչության պետի հետ, բացահայտում է խնդիրը, և եթե հարկ է լինում, զեկուցագիր է գրվում, և համապատասխան ստորաբաժանման ղեկավարը արդեն իսկ ներկայացնում է խնդրու առարկան, որի շուրջ մենք տալիս ենք մեր եզրահանգումը, ծանոցում ենք տվյալ աշխատակցին, աշխատակիցը ինքը գալիս է և ծանոցման արդյունքում ողջամիտ երրորդ ժամկետում գրում է բացատրագիր, որի արդյունքում մենք տալիս ենք նրան համայնքային ծառայության, այսպես ասած, ուժերից որևից է մեկը, նախազգուշացում, զգուշացում կամ խիստ նկատողություն։ Այսինքն մենք ամբողջ գործընթացին հետամուտ ենք լինում, և որևից է թեժգծի հետ կապված դիմում բողոքներ ուղղակի չեն մնում անպատասխան, քաղաքացիներն էլ իրենք կարողանում են անգամ զանգահարել մեզ, մենք բոլորի հարցերին մանրամասն պատասխանում ենք, և նաև ինքներս քննում ենք գործը, որպես մարդկային ռեսուրսների կառավարման վարչություն, դա իրենից չի ենթադրում միայն կադրերի նշանակման, ազատման կամ արձակուրդների դրամադրման գործընթաց, մարդկային ռեսուրսների կարևորությունը նրանում է, քանի որ արդեն փոխվել են ժամանակաշրջանը, որպեսզի հետամուտ լինենք խնդիրների բացահայտմանը և տանք դրանց ճիշտ լուծումներ, և մարդկային ռեսուրսների կառավարումը փորձում է արդեն իսկ ընթացակարգային ճիշտ այդ մոտեցումները որդեգրել և շարունակել։ Շնորհակալություն, ես հուսով եմ հնարավորինս շուտ քաղաքացիները դա կզգան իրենց գործերի արդյունավետության, իրենց գործերի արագ պատասխանելու արձագանքելու վրա, խոսքը չի վերաբերում, որ դրական պատասխան է, խոսքը պարզապես արձագանքի հետադարձ կապի մասին է, որը պարզապես մեծ մասամբ բացակայում է, ես խնդրում եմ որպես առաջարկ ընդունել, իսկապես նաև վերանայել խոր ուսումնասիրության առաջ ճարտարապետության քաղշին վարչությունում, և այդ հարցերի պատասխանները, որոնք պարզապես թղթերի տրցակներով դրված են, այդ հարցերին, այդ գրություններին պետք է պատասխան տրվի օր առաջ պարզապես։ Տարիներով մարդիկ կան, ովքեր գրել են, չեն պատասխանել։ Ես վերջին տվյալներն եմ ասում, իսկապես հոգնեցուցիչ է այդ աշխատանքը, երբ որ սկսում ես դու ուսումնասիրել, որպես ավականու անդամ չես կարողանում գտնել ծայրը որտեղ է։ Միշտ լինում է այսպիսի տարբերակ, Տիկին Մարգարյան, մի հոգու գտնում են, ասում են, այս մարդն է, ով որ հիմա չի աշխատում։
Պարոն Ավանեսը, մեկ րոպե ունեք արձագանքի համար, կարծում եմ ելույթների բաժնում կարողանաք բան, այո, մենք այդ բաժնում խնդիր ունենք ու ես հայտարարել եմ, որ այդտեղ մենք փոփոխություններ պետք է ունենանք, հիմնականում այդ հարցադրումները վերաբերվում է քաղաքացիների ինքնական շինությունների օրինականացման հետ կապված։ Այս պայդրության որոշ աշխատանքներ իրականացվում է, այս օրակարգում հիմա երկրորդ հարցն է քաղաքացիների սպասարկման հետ կապված, որով ես ինքս եմ ներկայացնելու, այդ նաև մի կոմպոնենտ է, այդ ձեր ներկայացված հարցի լուծմանը, հաջորդ անգամ, հաջորդ ավական նիստին, վստահաբար արդեն քաղաքաշինության կոմիտեի, քաղաքաշինության մեր վարչության նույնպես առնդերց կկատարվի։ Շնորհակալություն, Միքայել Մարիկյան։